Ամեն ինչը չափվում է նույն օրենքներով, այսինքն եթե ունենք 1400 հանրակրթական դպրոցներ, հա, այդ բոլորը չափվում են, այսինքն ենթարկվում են նույն օրենքին, որը որ կարծում եմ մեծ խնդիր է, վերջակում խնդիր է։ Հիմա եթե փորձենք ինչ որ չափով անդրադառնալ լուծումներին, հա, իմ խորին ամուսնան պետք է դպրոցները տարանջատել լինեն տարբեր տեսակի դպրոցներ։ Այդ օրենքները, որ միևնույն ստանդարտը տալիս ենք 1400 դպրոցներին, հենց հետերից է գալիս, որտեղ բոլորից նույնն ենք պահանջում, ասում ենք տարերը սովորացրեք, տարեք մինչև անցյալն ու չգիտեմ ինչը սովորացրեք, վերջում էլ ատեստատ պետք է նվիրեք։ Ես կարծում եմ, որ դպրոցները պետք է լինեն 3 տեսակի։ Ուղղակի զբաղվածության կենտրոններ, ընդհանուր կրթություն տվող դպրոցներ և մասնագիտական դպրոցներ։ Մենք այսօր բոլորինց ուզում ենք պահանջել գիտնականներ դարձնել աշակերտներին, այդ մակարդակի ծրագրեր ենք ստեղծում, այդ մակարդակի դասագրքեր ենք փորձում, հա, տալ, եւ արդյունքում ստանում ենք ինչ բոլորիս հայտնի է, թե ինչ ենք ստանում, հա, խանգարելով ես կարող եմ ասել, որ այսօրվա հանրակրթության օրենքներն ու կարգերը ամեն ինչը դիզմատ դպրոցի առաջընթացին խանգարում է։ Հա, ճիշտ է, պահում ենք ինչ որ ձևով եւ այլն եւ այլն եւ այլն, բայց խանգարում է, որտեղ մենք եւ ուսիչ, եւ տնորեն, եւ դասագիր, եւ ուսպլան նույն բանն ենք անում, ինչ որ ասենք այն դպրոցը, որը ունի հերավոր, ասենք 40 աշակերտ ունեցող, բազմահամակազմ եւ այլ եւ այլ ուսիչ ունեցող դպրոցների հետ։ Ոնց կարելի է այդ նույն սանրով սանրվենք մենք բոլորս։ Այդ կապակցությամբ ես առաջարկում եմ, որ պետք է լինեն այդ 3 տիպի դպրոցներ։ Չմոռանանք, որ ծնողը 2 տարեկանից սկսած հիմնականում արդեն սկսում է իր երեխայի մասին մտածել, մեկը տանում է անգլերենի պարապմունքներին, մեկը տանում է երաժշտության, մեկը տանում է լողի, չգիտեմ ինչ, տարբեր բաներ։ Էսել էպես պետք է լինի։ Ինչի հանրակրթությունը բոլորին մենք պետք է ստիպենք, եւ էսա չարաբաստիկը ստիպելնա, որ վերումա նաեւ կրթության նկատմամբ հակակրանք, սովորելու նկատմամբ աշակերտների մոտ հակակրանք։ Պետք է երեխան գնա սովորի այն, ինչը որ ինքը սիրում է։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր եւ իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը եւ ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու։ Կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։